ինչպես միշտ այսօր էլ նույն problemն է, նույն հարցն է, նույն կարևոր հարցը. Ո՞վ է Հիսուս, ո՞վ է Հիսուս. Մինչև այսօր մարդիկ դեր որոնում են, ասում են, փնտրում են, ո՞վ է Հիսուս. Եվ Հիսուս իր ժամանակին աշակերտներին էլ ասեց, ես ով եմ, ինձ համար ինչ եք ասում. Եվ Պետրոսը և վստահ ենք, որ նրա հետ միասին մյուսներն էլ ասեցին, որ դու ես կենդանի Աստծո որդին Քրիստոսը. Եվ Հիսուս ասեց, երանի ձեզի, այդ բանը մարմինը և այրունը ձեզ չհայտնեց, հավա իմ հայրս, որ երկինքն է. Այսպիսով մենք ինչ ենք հասկանում, մենք հասկանում ենք, որ Հիսուսին ճանաչելը աստվածահայտնություն է. Մեկը պիտի չկարողանա հասկանալ Հիսուսի ով լինելը, եթե հայրը նրան չհայտնի. Եվ նույն ձևով էլ Հիսուս ասում է, մեկը չգիտե հայրը, բայց միայն որդին, և որու որ գուզե որդին հայտնել. Ուրեմ տեսանք, որ Հիսուս գաղտնիք մնե շատերի համար, և մարդիկ չեն կարողանում հասկանալ. Եթե մենք էլ ասենք, որ մենք լրիվ հասկացել ենք Հիսուսին, մի չափազանցրած կլինենք, որտև Հիսուսին հասկանալը իր խորությամբը մի քիչ դժվար բան է, բայց Աստված մեզի հայտնել է իր հոգիովը, և մենք գիտենք, որ ինքը Աստված էր, որ մարմունով հայտնվեց մեր փրկության համար. Ուրեմն, ով է Հիսուս, այդ մասին է խոսում Եբրայեցի թուղթը. Երբ որ մենք սերդում ենք Եբրայեցի թուղթը, Եբրայեցի թուղթը այդ հարցի պատասխանն է, ով է Հիսուս. Եվ մենք տեսանք, ինչպես հրյա եղբայրները, որոնք քրիստոնեությունը ընդունել էին, հավանաբար մի փոքր եկեղեցի էին սրանք Հրյաստանում, Երուսաղեմում, ընդունել էին Քրիստոսը, բայց բավական դժվարություններ ունեին, և հիմա իրենք սկսել էին թերահավատ դառնալ, սկսել էին դողդողջուն դառնալ, սկսել էին կամաց-կամաց բաղել Հիսուսից, և վտանգ կար, որպեսի իրենք Հիսուսը թողեին. Պատճառը այն էր, որ նրանք Հիսուսի մասին լավ դեղյակ չէին, չգիտեին ով է Հիսուս. Եթե նրանք լավ հասկանային Հիսուսին, այդպես պիտի չլիներ. Եվ հենց դրա համար էլ այս Եբրայեցի թուղթը գրվեց, որպես իրենք լավ ճանաչեն, թե ով է Հիսուս. Մեզ էլ անհրաժեշտ է, որ մենք լավ հասկանանք Հիսուսը ով է, որպեսի մենք մեր հավատքը զորավոր հիմերի վրա կառուցենք. Ուրեմն, Աստված շատ մասերով, շատ կերպերով, հայրերի հետ մարգարեներով խոսեց, Աստված հրեշտակներով էլ խոսեց, Մովսեսով էլ խոսեց, օրենքով խոսեց Աստված, Աստված զոհերի միջոցով խոսեց, Աստված տաճարի միջոցով խոսեց, և շատ կերպերով էլ Աստված խոսեց. Եվ այդ բոլոր խոսած բաները արդեն խորհրդանշում էին այն Քրիստոսը, որ պիտի գար. Այդ էին խորհրդանշում. Բայց ասում է Առաքյալը, այս վերջին օրերս իր որդիովը խոսեց մեզի. Այս վերջին օրերը իր որդիով խոսեց մեզի. Ուրեմն, այս ուղղությամբ 4 հարցումներ կան. Աստված ում միջոցով խոսեց, Աստված ում խոսեց, և ինչ խոսեց Աստված, կամ ինչպես խոսեց Աստված. Ուրեմն մենք տեսանք նախ առաջինը, ում միջոցով խոսեց Աստված, Աստված այս վերջին օրերը իր որդու միջոցով խոսեց, իր որդին. Ո՞վ էր այդ որդին, այդ մասին ենք մենք սերդում Եբրայեցի թուղթը, որպեսզի ավելի լավ ճանաչենք, թեպետև գրված է, որ Աստծո հոգին ունեցողների համար մեկը պիտի չասի, որ դերը ջանցիր,
բայց դիգե մեծը բոլորը բերի ճանաչեն։ Եթե ոչ մեկը չի կարող Հիսուսը դեր գոչի, եթե ոչ հոգով սրբով։ Ուրեմն մեր ճանաչողությունը ավելի խորացնենք Հիսուսի վրայով, որպեսզի ավելի խորը ձևով ճանաչենք նրան։ Աստված իր որդի միջոցով խոսեց ինքը։ Մի փոքր այդպես հիշեցման համար, երբ ասում ենք իր որդին, մենք պիտի չհասկանանք, որ որդին գար ժամանակ մը, որ ինքը չգար, ու հետո ժամանակի մեջ գոյության եկավ։ Եթե այդպես մենք հասկանանք, ընդունենք Եհովայի վկաների նման, Հիսուսը դասած կլնենք մարդկային շարքին, այսինքն դա գլնի սովորական մարդ։ Որտև Աստված որքան որ հավիտենական է, այնպես էլ հավիտենական դարերից գոհ է ինքը, այսինքն սկիզբ և վախճան չունի։ Եթե մենք Հիսուսին սկիզբ տնենք, ուրեմն նա գլնի ստեղծված։ Եվ երբ որ Գողոսացի ստեղծի մեջ ասում է, ինքը ստեղծվածների Անդրանիկն է, այդպես է գրված, ուրեմն ասում են Աստված մարդկությունը ստեղծելուց առաջ իրենը ստեղծեց առաջ։ Եվ այդպես դասում են մարդու շարքին։ Բայց անշուշտ դրա համար չէ այդպես գրված ստեղծվածներուն Անդրանիկը, որտեղ հաջորդ համարը, երբ որ մենք կարդանք, գրված է, ամեն բան անով եղավ և առանց անոր բան մը չեղավ։ Եթե ամեն բան անով եղավ, ուրեմն ինքը Աստված է հավիտենական։ Ուրեմն իր որդիովը խոսեցավ։ Այդ չի նշանակում, որ որդին ծնվեց հորից, որդև Հիսուս հավիտենական Աստված է ինքը, որքան որ հայրը գոյություն ուներ, այնքան էլ ինքը գոյություն ունի։ Պարզապես որդի ասելով հասկանում ենք, դա իր անունը, իր գոչումն է, ինչպես որ հայրը Սուրբ Հոգին, այնպես էլ որդին գոչում է։ Եվ գրված է, որ մեկը երբեք զասված տեսած չէ, բայց միաձին որդին, որ հորը ձոցն էր, հորը ձոցն էր, Հիսուս հորը ձոցն էր, հորը մեջ էր, հորը հետ էր։ Եվ ասեց Հիսուս, փառավոր եք ու որդիդ այն փառքով, որ աշխարհի ըլլալեն առաջ քու քովդ ունեի։ Ուրեմն աշխարհի առաջ Աստծո փառքին մասնակից էր Հիսուս, ի հավիտենից կար։ Ուրեմն երբ որ ասում ենք որդի, պիտի հասկանանք, որ դա իր գոչումը, իր անունն է, որդև երբեմն օրինակե մար ասում ենք, որ սատանայի որդի են, կամ դուք ձեր հորմեն սատանային եք եսավ, սատանայի որդի, այդ չի նշանակում, որ նրանք սատանայի ծնվեցին, պարզապես նրանք նմանվեցին սատանային նմանությամբ։ Այդպես էլ Հիսուսի որդի մարդո լինելը, որդի Աստծո լինելը, դա իր անունն է, իր գոչումն է, բայց ինքը որպես Աստված ի հավիտենից է, հորը հետ միասին փառագից։ Ուրեմն իր որդիովը խոսեց, որոնց խոսեց, Աստված խոսեց իր որդիով մեղավորներին, մեղավոր աշխարհին խոսեց, Աստված այնպես սիրեց աշխարհը, այսինքն մեղավոր մարդկությունը։ Շատ տեղերում, երբ որ Սուրբ Գրքի մեջ աշխարհ բառը հանդիպեք, իմացեք, որ բնագրի մեջ աշխարհ չի, դա կամ պիտի լինի էյոն, կամ էլ կոսմոս։ Երբ որ ասում ենք էյոն, դա ժամանակի առումով է, բայց կոսմոսը դա կարող է դիեզերքը լինել, կարող է մարդկությունը լինել, այսինքն երկրագունդի վրա բնակվող ժողովուրդը, բնակվող ժողովուրդը։ Օրինակի համար Պետրոս Առաքյալը ասում է, առաջվա աշխարը ջրով ողողված գործվեց, դա նախաադամյան աշխարն է, Ադամից առաջ, որտև երբ որ Ադամով նոր ստեղծագործություն է սկսավ Աստված, երկրագունդը ամբողջությամբ ջրով պատված էր, ջրերի մեջ էր։ Եվ ինքը ասում է Առաքյալը, նրանք մոռացել են այն բանը, որ երկիրը ջուրերեն
եղավ, ասին ջուրերի մեջ էր ինքը եւ ջուրերեն հաստատ կգենա։ Ջրերի մեջ էր ինքը, ամբողջությամբ թաղված էր, հետո ջրերի մեջից հայտնվեց։ Ուրեմն առաջվան աշխարհ, երբ որ ասում է, դա վերաբերվում է Ադամից առաջվա աշխարհը։ Ուրեմն երբ որ աշխարհ բարեգարտում ենք, բնագերի մեջ կոսմոս բառն է, որը նշանակում է բնագեցված։ Ուրեմն հասկանում ենք, որ Ադամից առաջ ինչ որ ձևով էակներ գային, որ բնագեցված էր եւ գործանվեց։ Գործանվեց, ջրով ողողվեց եւ վերջացավ այն ժամանակվա աշխարհը։ Ուրեմն մեղավոր աշխարհին խոսեց, Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչեւ իր միածին որդին խրգեց, որպեսզի ամեն ով որ նրան հավատա չգործվի, հավա ավիդինական կյանք ունենա։ Մի համար կարդամ ձեզի Մարգոսի ավետարանից, Մարգոսի ավետարանը 2-րդ գլուխ եւ 17 համարը։ Եվ Հիսուս երբ լսեց, ասավ. Առողջներուն բժիշկ պետք չէ, հավա հիվանդներուն, ես արդարները գանչելու չեգա, հավա մեղավորները։ Ուրեմն Հիսուս աշխարհ գրգվեց, ոչ թե արդարների համար, հավա մեղավորների համար, մեղավորները փրկելու համար աշխարհ ինքը եկավ։ Եվ մարդկային մարմնով հայտնվեց Աստված, որպեսզի մեղավորներին փրկի, նրանց փոխարեն զոհ լինի։ Բայց նրանք, որ իրենք իրենց արդարի դեղ են դնում, ասում են, ես ինչ մեղք ունեմ, Հիսուս իրենց համար չեգավ։ Բայց ոչ թե նրանց արդար եմ ասելով, կամ ես մեղք չունեմ ասելով իրենք մեղավոր չեն, իրենք իրենց են այդպես ներգայացնում, որպես թե արդար։ Եվ Հիսուս ասում է, Աստված ձեր սրդերը գիտե, որ դուք մեղավոր եք։ Ուրեմն աշխարհի մեջ արդար մեկը չկա, մեկն էլ չկա, բոլորը մեղավոր են, եւ Հիսուս մեղավորների համար եկավ, ովքեր որ ընդունեն նրանց, նրանց հավիտենական կյանք կդա։ Բողոսարակյալ ինք իրեն համար է վկայում, ասում է, այս խոսքը ասում է ճշմարիտ է, եւ բոլորովին էլ ընդունելության արժանի, որ Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ մեղավորները փրկելու, որոնց գլուխը ես եմ։ Ինչու համար ինքը մեղավորների գլուխը եղավ, որտեւ ինքը Քրիստոսի եկեղեցին էր հալածում, դրա համար խորապես գիտակցեց իր սխալը, իր մեղավոր լինելը։ Աստված ինչ խոսեց, Աստված ինչ խոսեց, Աստված խոսեց հաշտություն, խոսեց հաշտություն։ Գարտանք ձեզի Եսայի մարգարեությունից 61-րդ գլուխն է, որտեղ բոլորից ծանոթ է այդ համարը։ Դեր Եհովայի հոգին զիս խրգեց, վասնզի դերը զիս օձեց, և զիս խրգեց աղքատներուն ավետիս տալու, գոդրասիրտ ունեցողները բժշկելու, գերիներին ազատություն, գերիներին, գիտեք, մեղքի գերիներին անշուշտ, ոչ թե բանդի, սովորական բանդի, գերիներին ազատություն և բանդարգալներուն բանդի բացվելը հրադարագելու, դերոչը ընդունելի դարին հրադարագելու, դերոչը ընդունելի դարին։ Մինչև Հիսուսի աշխարհ գալը ընդունելություն չգար Աստծո կողմանը, փակված էր, եւ օրենքով որևէ մեկը չկարողացավ արդարանալ եւ երկինք մտնել։ Բայց Քրիստոսով ընդունելություն եղավ, Աստված հաջեց մեղավոր մարդկությունը իրեն հետ հաշտեցնել, ընդունել։ Հիսուս եկավ այդ ընդունելությունը հրադարագելու։ Եվ Եսայի մարգարեն է գրում, դարձյալ, և 2-րդ Կորինթացից 6-ի մեջ, ընդունելի ժամանակի մեջ լսեցի քեզի, և փրկության օրը օգնություն արի քեզի։ Հիմա այս շնորհած շրջանը ընդունելի ժամանակ է, և այսօր փրկության օր է։ Եթե այսօր Հիսուսը դու ընդունես բոլոր սրդովդ, բերնովդ խոստովանես, կփրկվես, Հիսուս քեզ համար եկավ։ Մի ուրիշ համար, որտեղ որ գործարակելով 17-ի մեջ է ասում առաքյալը, 30 համարը, ասում է, Աստված դկիդության ժամանակները անդես արեց։ Դկիդության ժամանակներ ասածը Քրիստոսի գալուց առաջ է։
Հիմա Երևան գայցեք Քրիստոսի գալուց առաջ աշխարը որքան էր հբարձանում իր ամեն ինչով իր փիլիսոփայությունով իր արվեստով իր ճարտարապետությամբ ամեն ինչով բարձանում էր բայց Սուրբ Գիրքը ասես դեկիդության ժամանակները դեկիդության ժամանակները ոչ թե որ իրենց արածը իրենց արվեստը դեկիդություն էր բարձրապես նրա համար որ իրենք ճշմարիտ աստվածը չէին ճանաչել Եվ աստվածությունը հավասար էին անում չորկոդանի անասունների սողունների պատկերի հետ։ Եվ փոխանակ ստեղծվածը ճաշտեն, ստեղծվածներին են երկրպագություն անում։ Դրա համար էլ դեկեդության ժամանակներն էր, բայց ասում է, հիմա, այսինքն այս վերջին օրերը իր որդիովը ամենտեղ կպատվիրե բոլոր մարդոց, որ աբաշխար են։ Այսինքն ընդունելություն կա հիմա, երկինքի դուրը բացված է եւ ընդունելություն կա։ Անշուշտ գիտենք, որ այս դուրը պիտի փակվի մի ժամանակ, երբ որ գա, երբ որ շնորհած շրջանը ավարտվի, պիտի փակվի, այդ հնարավորությունը պիտի վերնա։ Ուրեմն, Աստված մի օր որոշեց, սահմանեց, որի մեջ աշխարհս արդարությամբ պիտի դադե, այն մարդու ձեռքով, որ որոշեց ու ամենուն հավատացու զանիգա մերելներին հարուցանելով։ Ուրեմն Աստծո խոսածը այս է մինչև այսօր աբաշխարեցեք, դարձի եկեք, որպեսի փրկվեք։ Աստված իր որդին խրգեց, որ ոչ թե որպեսի աշխարհը դադի, որպեսի աշխարհը նրանով փրկվի։ Դարձյալ վերջի հարցը ինչպես խոսեց Աստված։ Ինչպես խոսեց Աստված։ Աստված իր որդիով խոսեց, որդու չարչարանքներով խոսեց, խաշելությունով խոսեց, Աստված հարությամբ խոսեց, համբարձումով խոսեց, Հիսուսի երկինք երտալով եւ աջ կողմը նստելով խոսեց, Հիսուսի երկրորդ գալստյամբ է խոսում Աստված եւ խոսում է Աստված, մինչեւ այսօր խոսում է։ Ուրեմն ով էր որդին, մենք անցյալ անգամ ձեզ հետ միասին խոսել էինք, որ ինքը ամեն բանի վրա ժարանք տրավ, որտու առաջի բանը այդ էր, որ ինքը ամեն բանի վրա ժարանք էր ինքը, ինչ որ ասավ հայրս ունի իմս է, ինչ որ ես ունիմ հորս է, ամեն բան ձերն է ասավ առակյալը, ամեն բան, թե ներգաբանները, թե գալիքը, թե երգինքը, թե գյանքը, ամեն բան ձերն է, դուք էլ Քրիստոսին եք և Քրիստոս հորը։ Ուրեմն ամեն բանի ժարանք տրավ, որով, այսինքն որդիով աշխարհն ալ ստեղծեց, որով աշխարհն ալ ստեղծեց։ Ուրեմն սրա մասին մի քիչ խոսենք, մի քիչ առաջ ասեցինք, որ աշխարհը ստեղծեց, աշխարհը այստեղ կոսմոս չէ, էյոն է այստեղ գրված, բնագրի մեջ է, էյոն է։ Էյոն, անգլերեն age, էյոնյոս։ Այս էյոնը երկու բառերից է կազմված։ Էյոն է, որը նշանակում է անգլերենով always, միշտ։ Եվ on, նշանակում է լինել, being։ Ուրեմն այս նշանակում է always-ը, being-ը, կամ միշտ լինելը, շրջան կամ հավերժություն, միշտ, որ վերջ չունի, նշանակում է հավիտենություն, անցյալ կամ գալիք ժամանակները։ Ուրեմն Հիսուս ինքը աշխարհը ստեղծեց, հավիտենական ժամանակները ստեղծեց, դարածությունը ստեղծեց, ուժը ստեղծեց, նյութը ստեղծեց, բոլոր դիեզերքը ստեղծեց։ Բոլոր դիեզերքը ստեղծեց։ Այ մենք կարդում ենք Հովաննու ավետարանը առաջի գլուխ, երրորդ համարը, ամեն բան անով եղավ և առանց անոր բան մը չեղավ, ինչ որ եղավ։ Դարձյալ դաս համարը, ինք աշխարհի մեջ էր և աշխարհ անով եղավ ու աշխարհ զանիգա չջանցավ։ Ուրեմն աշխարհ անով եղավ,
Եվ որ ստեղծագործվում էր ձննտոցի ժամանակ եւ երկրի վրա խավար կար, բարաբու անձև էր եւ Աստված ասավ լույսը լա ու լույս եղավ։ Ուրեմն մենք արդեն այնտեղ տեսանք երրորդությունը։ Աստված ասավ եւ որդին որպես լոգոս բանն Աստված, Աստված ասավ Եվ Աստծո հոգին ջուրերի վրա գշարժեր։ Երրորդությունը այնտեղ էր, որպեսզի վերստին գյանք եւ ծնունդ տա ջրերի մեջ խավարի մեջ մնացած աշխարհին, երկրին։ Ուրեմն ասավ եւ եղավ։ Դա Աստծո խոսքն էր, կամ գենթանի բանը, որ մարմին արավ, եղավ եւ անոր փառքը տեսանք, որ մեն միաձնի փառքի պես։ Մի ուրիշ հիշեցում գրված է Հիսուսի համար, թե նա հորոքով ջարդարաբեդ էր, երբ ամեն բան ստեղծում էր Աստված, հորոքով ջարդարաբեդ էր։ Եհովայի վկաները ասում են, Հիսուսը Եհովայի մոտ ջարդարաբեդ էր։ Գարձես թե, ասենք թե, որևէ մի կամպանիի դիրեկտորն էր Աստված, ինքն էլ ինժիներ էր, մոտը աշխատող էր, այդպես է գարձում իրենք։ Ստեղծված էր հատուկ, որ ինժիներ էր ինքը, ջարդարաբեդ էր, որպեսի այդ բաները ինքը անի։ Բայց Հիսուս ինքը ստեղծող Աստված է, որտև ամեն բան անով եղավ։ Երբ որ մենք Սուրբ Գրքի մեջ ստեղծել բառին հանդիպում ենք, իմացեք, որ դա նշանակում է ոչինչից առաջ բերել։ Ոչինչից առաջ բերել։ Եվ Աստված ասավ, իր խոսքով ստեղծեց երկիրը։ Եթե գարտանք առաջին Կորինթացիս 8-րդ գլուխը, 8-րդ գլուխ եւ 6 համարը։ Բայց մենք մեկ Աստված ունենք, Հայրը, որում են ամեն բաները, եւ մենք ալ անով, ու մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որում են ամեն բաները, ու մենք ալ անով, բայց եւ մեկ Տեր Հիսուս Քրիստոս, ու մենք ալ անով։ Ուրեմն մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որում են ամենը, ամեն բաները, ուրեմն Քրիստոսով ամեն բաները, երբ որ ասում է ամեն բան, բանը չմնաց։ Գարտանք Գողոսացիս թղթի առաջի գլուխ 16 համարը, «Վասնզի անով ամեն բան ստեղծվեցավ, ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա, անոնք որ գերևնան եւ անոնք որ չեն գերևնար, թե աթոռները, թե դերությունները, թե պետությունները, թե իշխանությունները, բոլոր բաները անով ու անոր համար ստեղծվեցան, ու անիգա ամեն բանը առաջ է»։ Ուրեմն ամեն բան անով ստեղծվեց եւ ինքը ամեն բանը առաջ է։ Ուրեմն ամեն բանի վրա ժառանգ դրավ, անով աշխարհն ալ ստեղծեց։ Որ իր փառած լույսն է եւ իր էության բուն պատկերը, որդին իր փառած լույսն է եւ իր էության բուն պատկերը։ Իր փառած լույսն է, այսինքն իր փառքի լույսն է։ Փառքը, ինչ է փառքը, ըստ բնագրի դոքսա բառն է, որ նշանակում է բադիվ, մեծարանք։ Հնարավոր է, որ դոքսան դուքս բառը լինի, որը գոչում է, մեծարանք է նախկինում միջնադարում, երբ որ գոչել են այդպես դուքսը կամ դուքսուհիները։ Ուրեմն Աստծո փառքն է ինքը, Քրիստոս, եւ իր փառած լույսն է, փառքի լույսն է ինքը։ Մեկ երկու համարներ գարտանք Եզեկելի մարգարեությունից, Եզեկել առաջի գլուխ 26 համարը։
Եվանոց գլխուն վրա եղող հաստատությունեն վեր շապուղիա քարի երևույթով աթորի նմանություն մգար։ Ու այն աթորի նմանությանը վրա մարդու գերբարանքով նմանություն մգար վերեն։ Եվանոր երիգամունքին երևույթեն վեր ոսկեբղնցի նման բոլորդիկ ու ներսը գրագի նմանության պես տեսա։ Ու երիգամունքին երևույթեն վար գրագի նմանության պես տեսա ու բայձարությամբ շրջապատված էր։ Ինչպես է անձրևի օրը, ամբի մեջ եղող ձիազանի երևույթը, այնպես էր այն շրջապատված պայծառության երևույթը, ասիգա դերոջը փառքի նմանությանը երևույթն էր։ Ասիգա դերոջը փառքի նմանության երևույթն էր։ Ինչպես տեսավ, ձիազանի գույների պես տեսավ, դերոջը փառքն էր դա, երբ որ տեսավ։ Նույն ձևով նաև մենք կարդում ենք Եզեկիելի ութերորդ գլխի առաջին համարից, ու եղավ, որ վեցերորդ ամսուն հինգերորդ օրը ես իմ դանս մեջ կնստեի, հութայի ձերերը իմ առջևս կնստեին, ու հոն դեր Եհովայի ձեռքը իմ վրա սինգավ։ Եվ նայեցա, ահա մարդու գերբարանք մգար, գրագի երևույթով, անոր երիգամունքին երևույթեն վար գրագ էր, ու անոր երիգամունքին վեր ոսկեբղնցի նման փայլուն երևույթ մգար։ Եվ անիգա ձերքի նմանություն մը երգնցուց, ու իմ գլխուս վարսկեն բռնեց, ու հոգին զիս երգրի ու երգնքի մեջտեղը վերցուց։ Եվ զիս աստծո դեսիլքով Երուսաղեմ դեպի հյուսիս նայող ներքին դրանը մուտքը բերավ, ուր նախանձ գրգրող նախանձու գուրկը կգենար։ Եվ ահոն դաշտի մեջ տեսած դեսիլքիս պես Իսրայելի աստծուն փառքը գար։ Ուրեմն այս ձևով տեսավ աստծո փառքը Եզեկիելը, լույսերի մեջ տեսավ, մարդու մը գերբարանք տեսավ, որի երիգամունքեն վեր գրագի նման էր, երիգամունքեն վար ոսկեբղնցի նման էր, եւ դա աստծո փառքն էր, ասում է ինքը, որ տեսավ։ Ուրեմն մենք աստծո փառքի մասին դարձյալ ինչ ենք կարդում Եսայի մարգարեության մեջ, տեսնենք թե ինչ է այդ աստծո փառքը։ 40 գլուխ եւ 5 համարը։ Ու դերոջը փառքը պիտի հայտնվի, եւ ամեն մարմին մեկտեղ զանիգա պիտի տեսնե։ Ուրեմն աստծո փառքը պիտի հայտնվի, եւ բոլոր մարդիկ պիտի տեսնեն։ Ինչ է սա։ Այս գլուխը, որ գրվեց, եթե 1-2 համար վերևից կարդանք, այսպես է գրված. «Անապատի մեջ կանչողին ձայնը, դերոջը ճամպան պատրաստեցեք, ու ամայության մեջ մեր աստծուն համար շավիղ շտկեցեք»։ Գիտենք, որ այս խոսքերը Հովհաննես Մկրտիչը ինքը խոսեց։ Եվ ինքը ինչ խոսեց, այն, որ ինձ մե հետո պիտի գա, ինձ մե մեծ է, կամ ինձ մե առաջ եղավ։ Ուրեմն Հիսուսի մասին էր խոսում։ Եվ այստեղ ասում է, «Եվ դերոջը», ուրեմն խորտուբորդ տեղերը հավասար պիտի լան, «Եվ դերոջը փառքը պիտի հայտնվի, և ամեն մարմին մեկտեղ զանիգա պիտի տեսնե»։ Ուրեմն երբ որ Հիսուս պիտի գար և պիտի տեսնեին, դա պիտի լիներ աստծո փառքը։ Հիսուս աստծո փառքն է։ Հովհան Մուավեդրանից կարդամ առաջի գլուխ 14 համարը։ Եվ բանը մարմին եղավ ու մեր մեջ բնագեցավ, եւ անոր փառքը տեսանք, որ մեն միածինի փառքին պես, շնորհքով ու ճշմարտությունով լեցուն։ Հորը փառքը Հիսուսն էր, հայտնվեց։ Մեկը երբեք զաստված տեսած չէ, բայց միածին որդին, որ հորը ձոցն է, անիգա պատմեց։ Ուրեմն աստծո փառքը Քրիստոսով հայտնվեց։ Երբ որ գարտում ենք 2-րդ Կորինթացիս և 4-րդ գլուխը, և 4 համարը, «Որոնց մեջ այս աշխարհի աստվածը, սատանան, անհավատների միտքը գուրծուց, որպեսի Քրիստոսի փառած ավետարանի լույսը անոնց վրա չձակի»։ Որ է աստծո պատկերը։ Քրիստոսի փառքի ավետարանի լույսը, ասում է, սա աստծո պատկերն է։
Աստծո պատկերը փառքը Հիսուսի վրա էր եւ Հիսուսի փառքը մենք տեսնում ենք ավետարանի մեջ որին օրեոր նորոգվում ենք փառացի փառս Մի ուրիշ համար կարդամ ձեզի Հայտնության առաջի գլուխ եւ 14 համարը Հայտնություն առաջի գլուխ եւ 14 համարը Եվ իր գլուխը ու մազերը բուրտի պես ճերմակ ու ձյունի պես ու իր աչքերը գրագի բոցի պես Եվ իր ոտքերը ոսկե բղնցի նման որպես թե հնոցի մեջ կրակ դարձած ու իր ձայնը շատ ջուրերու ձայնի պես Եվ իր աջ ձեռքը ձեռքի մեջ 7 աստղեր ուներ ու իր բերնեն սրած երկբերան սուրմը գելներ Եվ իր երեսը արևու պես էր որ իր զորությունովը գփայլի իր երեսը արևի պես էր իր զորությունովը գփայլի աստծո փառքը գար Հիսուսի վրա Ձեզի պիտի գարտամ դարձյալ 10-րդ գլխից հայտնություն 10-րդ գլխի եւ առաջին համարը Եվ դեսա ուրիշ զորավոր հեշտակը, որ երկինքեն գիչներ ու անփակած էր։ Եվ գլխուն վրա ձիազան կար, ու իր երեսը արևի պես էր, եւ իր ոտքերը գրագի սյուներու պես։ Ուրեմն հասկանում ենք, որ այդ հեշտակը Հիսուս ինքն էր։ Վերջի մի համար եւս Բողոս Արաքյալի վկայությունն է գործարակելոց 26 գլխի մեջը Գիտեք որ Բողոս Արաքյալը Սողոս էր առաջ, հետո Բողոս դարձավ։ Երբ որ գնում էր եկեղեցին հալածելու համար Դամասկոս, ճանապարհին Քրիստոս հայտնվեց։ Գեսորվան Ադենը ջամպուն վրա ով Ակրիբաս արկա, երկինքեն լույս մը դեսա։ Արևի լուսավորությունեն ավելի բոլորդիկ է սակած։ Ուրեմն գեսորվա Ադեն դեսավ լույս մի երկինքը, արևի դեսա արևի լուսավորությունեն ավելի բոլորդիկ է սակած։ Ուրեմն արևի լույսից ավելի զորավոր էր, որ ձակեց իր վրա։ Եվ գիտենք, որ դա Հիսուս ինքն էր, ասեց դժվար է քեզի խթանի դեմքից սարգել, եւ ասավ ով ես տուն դերիմ, ասամ ես եմ ասավ Հիսուսը, որ ինձ կհալածես։ Ուրեմն Հիսուս ինքը հորը փառքն է, իր փառած լույսն է, հորը փառած լույսն է, փառքի լույսը, այս լույսը ուրեմն դեսնենք թե ինչ այս լույսը, Այս լույսը գրված է, որ բնագրի մեջ է, ապոգուազոս, որ նշանակում է լույս, երկու բառից է կազմված դարձյալ, ապո և ուգուազոս։ Ապո նշանակում է ինչ-որ մի դեղից գալ, ասենք թե from North Hollywood, Hollywoodից, North Hollywoodից, այդ է նշանակում, և Մյուսը, ապոգուազոսը, սա էլ նշանակում է լույս։ Ուրեմն Հիսուս հորը փառքի լույսը կամ արդացոլումն է ինքը։ Արդացոլած պատկերն է ինքը։ Իր էության բուն պատկերն է։ Շատ հետաքրքիր է, իր էության բուն պատկերը։ Հիսուս Աստծո էության ներքինն է ինքը։ Աստծո էությունը ըստ բնագրի հուպոստասի, որը նշանակում է ներքինը, ներքինը։ Ինչու ենք այս բնագրի բարերը մենք ասում, որտև երբեմն ճիշտ հասկանալու համար բնագրային այդ բարը պիտի գործածվի, եւ այդ բարը բավական իմաստներ ունի իր մեջը։ Մի քանի բարեր պիտի վերցնես, որպեսզի մեջից ճիշտ իմաստը դուրս բերես եւ հասկանալի դառնա։
Ուրեմն ապո ապո ապոստասին իր ներքինն է, իր էությունը։ Այսինքն Աստծո մեջի ստորոգելիներն են, ինչ որ Աստված է։ Օրինակ եթե մենք վերցնենք Աստծո ստորոգելիները, հիմնականում 4-ն են դրանք, 4-ը, այսինքն Աստծո իմաստությունը, Աստծո զորությունը, Աստծո արդարությունը եւ Աստծո սերը։ Ուրեմն Աստծո իմաստությունը ի հայտ եկավ իր մեծ ծրագրով։ Աստծո զորությունը հայտնի եղավ իր ստեղծագործությունով։ Եվ Աստծո արդարությունը ի հայտ եկավ իր դադաստաններով։ Եվ Աստծո սերն էլ ի հայտ եկավ մարդկության իր որդի միջոցով։ Այս 4 հիմնական բաները Հիսուսի մեջ կային արդեն։ Իր էության բուն պատկերը, Աստծո մեջ եղածը, Աստծո ստորոգելին, Աստծո էությունը Հիսուսի մեջ տեսանք մենք, Եվ շատ գեղեցիկ համար կա, որտեղ որ Կողոսացիս 2-րդ գլխի մեջ է գրված, Կողոսացիս 2-րդ գլուխը 9 համարը, «Վասնզի անոր մեջ կբնակի աստվածության բոլոր լեցունությունը մարմնապես»։ Առաջին գլխի 19 համարը, «Վասնզի հայրը հաջեցավ, որ աստվածության բոլոր լեցունությունը անոր մեջ բնակի»։ Ուրեմն աստվածության ամբողջ լեցունությունը Հիսուսի մեջ էր։ Ինքը թեև մարդ էր, մարդկային մարմնով երևացավ, անթերի էր ինքը, նույնպես էլ գադարյալ էր ինքը աստվածությամբ էլ։ Ուրեմն ամբողջ լեցունությունը ինչ որ աստվածուն էր Հիսուսի մեջ էր։ Իր էության բուն պատկերը, այսինքն մեջի եղածի երևացածն էր Հիսուս։ Եթե Հիսուսին նայիր, Աստծո ով լինելը բիրի տեսնեիր արդեն։ Պատկերը ըստ ունարենի բնագրի քարակտերն է, քարակտեր, գիտենք, որ սա հայերենով կլինի նկարագիրը կամ բնութագիրը։ Ուրեմն իր էության բուն պատկերը կնշանակե էության քարակտերը, էության նկարագիրը կամ բնութագիրը։ Ուրեմն Հիսուս ճշմարտապես ներկայացնում է իր հորը բնությունը, իր էության բուն պատկերն է ինքը։ Հասկանում ենք քարակտեր որպես նկարագիր, որդին հորը բնավորությամբ կամ բնությամբ։ Քարակտեր բառը հունարենի մեջ, դեև անգլերեն էլ քարակտերը, բայց ինքը այս բառը սկիզբ է առնում քարակմա բառից, քարակմա։ Իսկ քարակման մենք հանդիպում ենք հայտնության 13-րդ գլխի մեջ, երբ որ գրված է, որ գազանը ստիպում էր, որ բոլորը իրեն ձեռքի վրա գնիքը առնեն, գնիքը։ Այդ քարագման գնիքն է, երբ որ մենք հունարենը գարտանք, քարագմա գնիքն է, որը նշանակում է դաջել կամ թաթու, ինչպես գիտեք, թաթու անել, դաջել կամ ինգրեյվ անել։ Այդ է նշանակում քարագման, որ տեսանք, որ ները մարդկանց վրա պիտի դաջի, այսինքն մարմնի վրա գդրդված պիտի արվի, որպեսզի այդ չիպը դրվի ինչ-որ ձևով, երբ որ ժամանակը գա։ Ուրեմն քարակտերն էլ նույն ձևով նշանակում է հոր էությունը, դպված, ինգրև եղած Հիսուսի անձի վրա, Հիսուսի վրա։ Հիմա երբ որ մենք արևը, արևի շողքը տեսնենք ջրի վրա, տեսնենք,
մենք հասկանում ենք, որ դա արևն է, ուրիշ բան չի կարող լինել։ Այնպես է, երբ մենք նայում ենք Հիսուսին, մենք հորն ենք տեսնում, որ իր էության բուն պատկերն է ինքը։ Ուրեմն քարակտեր նկարագիրն է ասեցինք, մեկ երբեք զասված տեսած չէ, բայց միաձին որդին, որ հորը ձոցն էր, ինքը մեզի ներգայացավ, սա ինձ տեսակ, հայրը տեսակ։ Եթե մենք կարդում ենք Կողոսացիս թղթի մեջը, այնտեղ առաջի գլխի 15-ամարի մեջ գրված է, որ աներևույթ Աստծո պատկերն էր Հիսուս։ Աներևույթ Աստծո պատկերը։ Ուրեմն այստեղ գարտացինք մենք էության բուն պատկերը։ Այնտեղ գրված է աներևույթ Աստծո պատկերը։ Բայց եթե բնագրի մեջ նայեք, մի տեղ այստեղ պատկեր է գրված, բայց այնտեղ պատկեր գրված չի Կողոսացիս թղթի մեջ, թեև հայերենի մեջ երկուսն էլ պատկեր է թարգմանված, բայց Կողոսացիս թղթի մեջ գրված է իկոն, այկոն, ինչպես գիտեք, իկոնա, որ ասում են, չէ, սրպանգարներ կան, իկոնա, իկոնա են ասում դրան, բայց ինչու են մասնավոր այդ նգարներին իկոնա ասում, որդև ինքը օրիջինալն է համարվում դրա համար։ Ուրեմն Հիսուսի համար գրված է այնտեղ իկոնա, որ աներևույթ Աստծո իկոնան է ինքը։ Իսկ իկոնան, ըստ թարգմանության հունարենի, պրոտոթայպն է, պրոտոթայպը, որը նշանակում է նախադիպը, նախադիպն է ինքը։ Առաջի պատկերն է։ Նգարագիր ինչ է նշանակում, նգարը գրով ի հայտ բերել, կամ բնութագիր, ներսի բնությունը նգարագրել կամ գրել։ Հիսուսի անձի վրա նգարագրված է, իգրև եղած է, ինքը պրոտոթայպն է, օրիջինալն է հորը պատկերի։ Այնպես որ ինձ տեսակ և հայրը տեսակ այդ է նշանակում, հորը էության բուն պատկերն է։ Ֆիլիպեցի 2-րդ գլուխ 6-8 համարների մեջ այսպես է գրված, որ ինքը Աստծո գերբարանքը ունենալով հապշտակություն չսեպեց Աստծո հավասար լինելը, անձը ունայնացուց և ձարայի գերբարանք արավ։ Աստծո գերբարանքը ուներ, բայց ծարայի գերբարանք արավ մեզ համար։ Այստեղ գերբարանքը մորֆո բառն է, օմորֆո, մորֆո, օմորֆո, որ ասում եմ, գեղեցիկ կլինի, մորֆո բառն է, բայց այս բառը առանձին չի գործածվում, մի ուրիշ բառ էլ գա, դրա հետ միասին է գործածվում, սքեմա բառն է, որը սխեմա, մենք գիտենք, գործածում ենք, սխեմա, հատակագից, սխեմա։ Ուրեմն մորֆի կամ սխեմա իրար հետ միասին, իրար հետ միասին, սա նշանակում է, որ ինքը Աստծո գերբարանքը ունի, Աստծո գերբարանքը ունի, և մեկը չի կարող Աստծո գերբարանքը ունենալ, եթե ինքը Աստված չլինի, որտև այս մորֆո և սխեմ բարերը ցույց են տալիս Աստծո ներքինը, ներքինը, երբ հայերենի մեջ գերբարանք ենք ասում, դա ոչ թե արտաքինը, ներքինն է ցույց տալիս Աստծո ներքինը, ներքին էությունը։ Ուրեմն Հիսուս Աստծո ներքին էությունը ուներ ինքը, և ինքը չէր կարող Աստծո գերբարանքը ունենալ, եթե Աստված չլիներ։ Եթե մեկը Աստծո գերբարանքը ունի, պետք է որ անպայման Աստված լինի ինքը։ Եվ ինքը Աստծո գերբարանքը ունենալով ծարայի գերբարանք առավ իր վրա։ Այդտեղ էլ գերբարանք ասել, չէ, բայց բնագրի մեջ նույն բառը չի,
Vorovedev aindev asto gerbarank uner inke ir martu gerbarank arneluts arach. Բայց երբ որ մարտացավ ինքը ծարայի ģerbarank իր վրա արավ ծարայի ģerbarankը ինչ է ծարան իր գամը ստրուգը իր գամքը ճունի իր ծրագիրները ճունի իր որոշածը չի կարողանել իր գամքը ճունի ինքը հնազանդ է հրամանի դագ է ինչ որ ասեն այն պիտի անի İren yede çar çaren zayn biri çağını. Hisus zarayı gerbarank ir vra arav. İnke nıman vec strugi zarayı nıman vec inke. Yev zarayı ait bınavurutunlere ir vra arav. Batıya for inke asto gerbarank uner yev zarayı gerbarank arav. Yerpek ir astvazutunu çıbaksets inke. Yerpek çıbaksets inke. İnkı mınaz, vorbes kadaryal asvaz, yev, vorbes amperiyel asvaz.